Եթե հաշվի առնենք, պարոն Կասպարյան, Արևմուտքի և հատկապես ԱՄՆ-ի և Թուրքիայի այս հարաբերությունների սրումը Իսրայել-Պաղեստինյան այս հակամարտության ֆոնին, և այն, որ այս դավաճան իշխանությունը փաստորեն գնում է հարաբերությունների կարգավորման Ադրբեջանի և Թուրքիայի հետ, որովհետև ինքը նախընտրում է ավելի շուտ Ադրբեջան-Թուրքիա, քան Արևմուտք, այդպես է դուրս գալիս, Արևմուտքին ասում է բառացի, որ ես քիրվայություն եմ նախընտրում եւ հիմա Ռուսաստանը Հայաստանը Նիկոլի Ձերկով հանձնում է Թուրքիային Ռուսաստանը Հայաստանը Նիկոլի Ձերկով հանձնում է Թուրքիային եւ սա փաստ է եւ դրա համար Նիկոլ Փաշինյանը գնաց Էրդողանի երթմնակալությանը մասնակցեց գլուխը կախ կզեց շնորհավորեց ընդունեց Էրդողանի հպատակությունը հասկանում եք սա փաստ է Նիկոլ Փաշինյանը, եթե նույնիսկ վեկտորը փոխի, ռուսական վեկտորը կփոխի թուրքական վեկտորով, ոչ թե արևմտյան վեկտորով։ Եվ Հայաստանը կսարքի թուրքական վիլայետ, երբ որ Ռուսաստանը այնքան թուլանա, որ ստիպված լինի հրաժարվել Հայաստանից։ Սա է, ինչ որ տեղի է ունենում հիմա, եւ գրզոները հիմա սրա մասին են երազում, որովհետեւ նրանք իրենց թուրք եղբայրների հետ կարող են այստեղ շատ հանգիստ առևտուր անել, բիզնես անել։ Հայ ժողովրդի շահերի հաշվի։ Պարոն Կասպարյան, ասածս ինչ էր, այն որ ԱՄՆ-Թուրքիա հարաբերությունները լարվում են, այստեղ մենք պետք է օգտվենք, չէ՞, այս վիճակից։ Այո, պետք է օգտվենք։ Ինչ պետք է անենք։ Պետք է փոխենք, ձևավորենք մի իշխանություն, որը այնպիսի քաղաքականություն կվարի, որը ամերիկյան թուրք-ամերիկյան հարաբերությունների սրման ֆոնին Հայաստանին օգուտներ կբերի։ Քանի դեռ կա Նիկոլ Փաշինյանի երևույթը, թուրք-ամերիկյան հարաբերությունների սրումից, Հերմինե ջան, մենք օգուտ չենք քաղի։ Թուրք-ամերիկյան հարաբերությունների սրումից օգուտներ քաղելու համար պիտի խոսել հայկական հարցի մասին, ազգերի լիգայի որոշման մասին, իրավարար վճռի մասին, հասկանում եք, բայց այդ հարցերի մասին խոսելու համար պիտի ունենալ նոր ազգային իշխանություն, հասկանում եք, եւ Ամերիկան հիմա դա է ակնկալում, Ամերիկան երազում է, որ Հայաստանում լինի այնպիսի իշխանություն, որը իր շահերը ոչ միայն հիշի եւ ճանաչի, այլեւ բարձրաձայնի, որ Ամերիկան էլ կարողանա այդ շահերը, որոնք համընկնում են իր շահերին, ելնելով Թուրքիայի հետ սրված հարաբերություններից, սպասարկի եւ հայկական հարցը օգտագործի քրդականի հետ միասին, Թուրքիային զսպելու հետագայում նաեւ մասնատելու համար։ Սա պարզ ճշմարտություն է, սրա համար ինչ որ քաղաքագիտության դոկտոր լինելու կարիք չկա։ Ես իմ բժիշկալով այսքան բանը եթե հասկանում եմ, կարծում եմ հասարակ հայ մարդիկ եւս պարտավոր են սա հասկանալ, եթե անհույս տկարամիտ չեն։ Պարոն Կասպարյան, ձեր կարծիքով թուրք-ամերիկյան հարաբերությունների սրումը ուր կարող է հասնել, որովհետև փաստորեն Թուրքիան բացահայտ թշնամական քաղաքականություն է վարում իր վերջին հայտարարություններով։ Թուրք-ամերիկյան հարաբերությունների սրումը ի վերջո կարող են հասցնել Թուրքիայի մասնատմանը եւ Քրդստանի ստեղծմանը։ Բայց եթե Հայաստանը ասի, որ իմը 29800 է, Վանը, Բիթլիսը, Մուշը, Կարսը, Տրաբզոնը կդառնան Քրդստանի մաս։ Մենք դա ենք ուզում։ Հետո կասենք, տեսար Ամերիկան մեր հողերը տվեց հիմա էլ քրդերին։ Կասենք, չէ՞։ Չենք ասի, մենք էինք ապուշ, մենք հրաժարվեցինք այդ հողերից, Ամերիկան էլ հրաժարվեց, Ամերիկան էլ ասեց, դու չես ուզում, տալիս եմ քրդերին։ Ես պարզ լեզվով եմ խոսում, մի քիչ պրիմիտիվ եմ ես ամենի մասին, որ մեզ լսող հասարակ հայ մարդկանց համար հնարավորինս պարզ լինի այս ամեն ինչը։ Դու պետք է քոնին տիրություն կանգնես, այն ինչ որ քոննա տիրություն անես, որ ուրիշին բաժին չհասնի։ Եթե դու քոնից հրաժարվում ես, այդ ունեցվածքը ուրիշի բաժին է դառնում։ Հասկանում ես, եթե դու հրաժարվում ես քո մեքենայից, այդ մեքենան մեկ ուրիշն է տիրանում, քո բնակարանից, քո հողամասից հրաժարվում ես, հարևանը գալի զավթում է, սա պարզ ճշմարտություն է։ Հիմա Նիկոլը ասում է, Արցախը մերը չի։ Մեղրից, բանից, կապանից ենկոմ, Էյվազլույա, մերը չի, Լաչինա, Բերձոր չի։
Խանքենդիա, Ստեփանակերտի, Շուշայա, Շուշիչի, հասկանում ես? Այն մարդիկ էլ ասում են, դուք հրաժարվում եք, ուրեմն Ալիևը ճիշտ ասում, ուրեմն դուք օկուպանտ էիք, օկուպացրել էիք, զավթել էիք Ղարաբաղը, ասում էիք, որ դա հայկական Արցախ է, իրականում ձերը չի, հենա ձեր վարչապետը ասում է, որ ձերը չի, դուք դա զավթել էիք, Ադրբեջանը վերադարձրեց իր եղածը, հասկանում ես Էրմինե ջան, սա է տեղի ունենում, հիմա հայ մարդիկ սա հասկանալով հանդերձ, ինչի չէ գալիս հրապարակ, որ ես վիճակը շտկեն, ես սա եմ ուզում հասկանալ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։